Անցած տարի ընդունված գլխավոր օրինագիծն այս տարի կսկսի գործել, ապօրինի հարստացումը քրեականացնող օրենքը հուլիսից պատասխանատվության կենթարկի այն պաշտոնյաներին, որոնց եկամուտների հայտարարագիրը չի համապատասխանի իրական եկամուտներին։ Ով կլինի ստուգող վերահսկող մարմինը, ովքեր են փոխկապակցված անձինք, ամեն ինչ պարզ կլինի այս տարի։ Կհայտարարվի նաև վերահսկող կառույցի անունը։ Նախարարը կրկնում է, օրենքը հետադարձ ուժ չի ունենա։ Իմ փոխարեն լիներ որևէ այլ մեկը կամ ձեզանից յուրաքանչյուրը այստեղ նստած 95 թվականի սահմանադրությունից ի վեր Հայաստանի Հանրապետությունը միջազգային կոնվենցիաների է միացած, որոնք արգելում են հետադարձ ուժ տալ այն օրենքներին, և մենք երբևէ դա չենք անում, ի դեպ ասեմ, ուսումնասիրեք մեր ամբողջ պրակտիկան ինչին էլ վերաբերի, որոնք խստացնում են կամ վատթարացնում են ըստ էության մինչ այդ գոյություն ունեցող օրենքները։ Պաշտոնյաները չեն կարողանա 2 միլիոն դրամից ավելի գումարով կանխիկ գործարքներ անել, ոչ էլ հնարավոր կլինի այսպես ասած պատահաբար պարզել, թե կանխիկ նվիրատվություն են ստացել կամ պարտքով փողն են վերադարձրել, օրենքը կարգելի։ Ապօրինի հարստացողների հետ փոխկապակցված անձանց շրջանակն էլ ավելի կմեծանա։ Ընդդայնել շրջանակը պատրաստվում ենք բավականին մեծ չափով, որովհետև կան այսօր ոլորտում բավականին պաշտոնատար անձինք, ովքեր որոնց գործունեությունը ենթադրյալ կամ պոտենցիալ կոռուպցիոն ռիսկեր կարող է պարունակել, բայց այդ անձինք հայտարարագիր ներկայացնողների շրջանակում չեն։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում սկզբունքորեն մոտավորապես 500 պաշտոնատար անձ է ներկայացնում հայտարարագիր, և նրանց հետ փոխկապակցված անձանց հետ միասին ընդհանուր մոտ 2000։ Սա նշանակում է, որ շրջանակը բավականին լուրջ ընդլայնվելու տեղ ունի։ 2017-ի գլխավոր ու ամենասպասված օրինագծերից մեկն էլ կլինի պայմանական վաղաժամկետ ազատման օրինագիծը։ Դատապարտյալը պետք է գոնե մոտավոր իմանա, թե ինչպես պետք է կրի ազատազրկումը, որպեսզի պայմանական ազատման հնարավորություն ստանա։ Այնպիսի հստակ չափանիշներ նախատեսել, որ դատապարտյալի համար ոչ 100%-ով, բայց շատ մեծ տոկոսով կանխատեսելի կդարձնեն, թե ինքը ինչ պիտի անի, ինչպիսի վարքագիծ պիտի դրսևորի, ինչպիսի չափանիշների պիտի համապատասխանի, որ իր պայմանական վաղաժամկետ ազատման, այսպես ասած, ժամկետը վրա հասնելու ժամանակ ինքը լինի համապատասխանաբար ներկայացման դրական լույսի ներքո։ Այդ նախագիծը պատրաստ է։ Արդարադատության նախարարը խոստանում է, 2017-ը նույնպես առատ կլինի նոր օրենքներով, կներկայացվեն նոր դատական օրենսգիրքը, սահմանադրական դատարանի հանրաքվեների մասին օրենքները, կմշակվեն մեխանիզմներ, որպեսզի կոռուպցիոն հանցագործությունների մասին հայտնողները ավելի պաշտպանված լինեն։ Մանուիրյան, Նարեկ Գալստյան, ԺԱՄԸ լրատվական։